Հաղորդման գործընկերն է FlyOne Armenia ավիաընկերությունը։ Շնչիր նախագիծը թիվ 1-ի եթերում շարունակում է խարիզմայի շարքը։ Քեզնով գերելու ունակությունը։ Ահա այսօրվա թեման։ Ես Գոր Հարությունյանն եմ։ Ողջույն։ Խարիզմատիկ ռետորը կախարդում է ոչ միայն պատկերավոր արտահայտիչ խոսքի օգնությամբ, այլև շնորհիվ այն բանի, թե ինչպես է իր մտքերը հասցնում ունկնդրին։ Իդեպ նկատի է առնվում ոչ միայն հղկված խոսքը կամ հրաշալի պերճախոսությունը, դրանց կարևորությունը իհարկե չի կարելի թերագնահատել։ Խոսքը բարերին կենդանություն և համոզվածություն հաղորդելու մասին է, ինչի շնորհիվ դրանք ազդում են ոչ միայն ունկնդրի մտքին, այլև սրտին։ Եթե ռետորին ոգեշնչում է գաղափարը, ինչի մասին նա խոսում է, նա այդ զգացմունքով վարակում է իր լսարանին։ Նրա ներշնչանքը նման է կայծի, որն այրում է շուրջ բոլորը եղած ամեն ինչ։ Այդ դեպքում տվյալ ռետորին ունկնդրելու գործընթացը ակտիվ բնույթ է կրում, քանի որ նա ազդում է լսողների վրա հուզական մակարդակով, վերջինս սկսում է զգալ իր ներգրավվածությունը առնչվող թեմային։ Նա սկսում է հետաքրքրություն ցուցաբերել և դառնում է ավելի ուշադիր։ Կախարդված հանդիսատեսը տարածիորեն չի կտրում իր հայացքը ռետորի շուրթերից։ Սրահում այնպիսի լռություն է տիրում, որ թվում է ճանճի տզոցը լսելի կլինի։ Չկա ունկնդրի համար ավելի կարևոր բան, քան ելույթ ունեցողի խոսքերը և խնդիրը, որը նա ներկայացնում է։ Գիրքը, որով նա խոսում է, տարածվում է լսարանի վրա։ Նրա գաղափարը դառնում է գաղափար, որը տիրում է լսարանի ուղեղին։ Ինչու կան մարդիկ, որոնք ոչնչի չեն կարողանում հասնել, չնայած բազմաթիվ լավ գաղափարներ են ունենում, որովհետև նրանք չեն կարողանում այդ գաղափարներով գերել մյուսներին ու նրանց դարձնել իրենց համախոհները, որովհետև ազդեցության ուժը բավարար չէ շրջապատին բոցավառելու համար։ Այլոց կախարդելու ու գերելու հմտությունը կախված է մարդու կենարար ուժից։ Երբ այն թուլանում է, մարդուց բխող ազդեցությունը դառնում է ավելի նվազ։ Խարիզմա։ Կախարդելու ու գրավելու ունակությունը խարիզմատիկ անձնավորության ձգողականության ուժեղագույն դրսևորումն է։ Նկատի ունեցեք սա։ Կհանդիպենք։